Հազարամյակի ծրագիր, ամեն մի արդյունի մեկ պատասխան։ Շատ ժամանակ չեմ ցանկանում խոսել, ասել այն ամենի մասին, հիմա կասեք հաջորդ օրը նորից ելույթ ունենում, ինչ է ասելու է սեր։ Գիտեք, ընդհանրապես մեկ բան է հարկավոր, որպեսզի հասկանաք ֆորմուլան, հասկանաք բանաձևը, որ բանաձևով է այդ ամենը կատարվում, և ով է կատարողը, իսկ կատարվողները կարող են լինել տարբեր, և այդքանը։ Իսկ այսօր նորից Հայաստանում ժողովրդին կամ ազգին դնել խեղաշփոթության մեջ, այն հիմարը գնացել է Եվրոպա, նա ոչ թե գնացել է արձակուրդի, նրան վերջին հրահանգներն են տալիս Հայաստանը վերացնելու համար, այդ տականքը գալու է, և կտեսնեք դրանց հետո ինչ արտահայտություններով, ինչպես եք վերանալու, այդ որ նստած եք այսօր Երևանի կամ այլ քաղաքների մի քիչ այդ բարերում, ռեստորաններում, մի օր հայտնվելու եք ադրբեջանցիների ոտքերի տակ։ Էս ամբողջը հազարամյակի ծրագիրը, այժմ բացատրեմ, մեզնից գողանալով աշխարհի կառավարումը, նորից եմ կրկնում, մեր ժամանակ, հայերի կառավարման ժամանակ այսպիսի բաներ չի եղել, ոչ կռիվներ, ոչ իմ բան, հայերը միայն սահմանեն են դրել, ես քոնն է, և մարդիկ որքան երեխա պետք է ունենան, ինչպես պետք է ապրեն, բոլոր երկրներին կովել է տրվել, ընտանի այծեր, հավեր և այլ տնային կենդանիներ, որպեսզի կարողանան և առաջին ծորենի հասկի և այլն, որպեսզի կարողանան այդ տարբեր ազգեր ցեղերը գոյատևել երկիր մոլորակում։ Ինչի համար այժմ կասեք, թե հայերը տվել են դա բոլորին, կարող են ոչնչացնել, միայն հայերը մնային։ Եթե միայն հայերը մնային և այսօր աշխարհով մեկ, այսպես թե այնպես մի 20,000 տարի հետո նորից բոլորը վերանալու են, միայն մենք կարող ենք մեր տարածությունում, մեր էթնիկողում կարող ենք նորից գոյատևել, ովքեր կլինեն Հայաստանում, այդ ժամանակ հայերի ինչ-որ մի մասնիկ կարող է 1% գոյատևի, կորցնելով հիշողությունը, նորից ապրելով երկիր մոլորակում, իսկ մնացածը բոլորը կվերանան։ Դա տեզերքի գաղտնիք է, տեզերքի օրենք է, որից չեն կարող խուսափել։ Այժմ մեզնից գողանալուց հետո անգլիացիները ինչ կատարեցին, թուրքերին և մոնղոլներին, սելջուկ թուրքեր և թաթար մոնղոլներին բերեցին, լսրեցին մեր երկիրը, ավերելով, ոչնչացնելով այն ամենը, ինչ մենք ստեղծել ենք։ Նույնիսկ Չինաստանում չինացիներից երեքից մեկի գեների մեջ Չինգիսխանի գենքը, իսկ նրանց 1%-ի մեջ հայկական գեներ, որովհետև հայերն էլ են այդտեղ շատ եղել, այսինքն 33% Չինգիսխանի գենն է, 1% հայկական գեն։ Նույնը հնդկացիների մոտ, հայերը ունեն նույնպես մոտարապես 1%-ի չափ գենը, հայերը ստեղել են շատ այցելել, եվրոպական երկրներ նույնպես, բացի այդ նոր ստեղծած եվրոպական երկրները, այստեղ հարցը դա չէ, անգլացիները բերելով, շատ շուտ ֆիլմերում ասել եմ, թե ինչպես կարող էր գյուղացի 18 տարեկան Լակոտը Չինգիսխանը հասկանալ աշխարհը, հարցակեր վերցնել, սա լրիվ անգլացիների խաղն է, մակեդոնացի ու ուզում եք վերցրեք, և տեսեք, անընդհատ մենք կանք, անընդհատ հայկական տարածությունը կա, նույնը սելջուկ թուրքերին բերելուց անընդհատ մենք գտնվում ենք այդ տարածության մեջ, ինչ են դրանք դա կատարել, որպեսի ընդհանրապես մեր հետքը ջնջվի աշխարհի երեսից, նրանք ավելի շատ վախենում են Մեքայից, քան միլիոնավոր այլ երկրի բնակիչներից, քանի որ հասկանում են, որ հայերի մեջ նորից կարող է ծնվել ինչ-որ մեկը, ինչ-որ մի բան կատարեն, նորից իրենց ոչնչացնեն, դրա համար նրանք լկտիաբար այսօր նորից հայերից ոչնչացնում են, ինչ է մեզ պատմությունները թվականներով բոլորը տել, ինչի չեմ շատ խոսում որևէ մի թեմայի շուրջ, քանի որ
Google-ում գրում եք, կարող եք այնտեղ կարդալ, ով ցանկանում է, ես դրա համար երկար բարակ խոսելու ցանկություն էլ չունեմ, երկար բարակ չեմ էլ սիրում խոսել։ Եվ սրանց բերելուց հետո այստեղ ինչն եմ ցանկանում ասել։ Եթե մենք նայում ենք թաթար մոնղոլները, թաթար մոնղոլները հետ քաշվեցին, միայն Ղրիմում մի քիչ մնացին եւ Ռուսաստանի Ուրալից ենկոմ, Ուրալից եսկոմ շատ քիչ են։ Իսկ Սելջուկ թուրքերին բերելուց նրանք մնացին մեր տարածաշրջանում, այնտեղ որտեղ հայերս էին։ Այսինքն արաբներ, հռոմեացիք, մակեդոնացին, ճիշտ է, Հայաստանով չէ, եւ այլն տարբեր արշավանքներ են եղել, տարբեր նման բաներ, բայց այստեղ մենք տեսնում ենք, որ միայն Սելջուկ թուրքերին, միայն թուրքերին թողեցին մեր տարածությունում։ Եթե թողել են մինչ օրս, ուրեմն նրանք դեռ էլի ունեն առաքելություն կատարելու Անգլիայի թագավորության նպատակները։ Իսկ մեր կողմից դեռ ունեն սրիկայություններ, Արնախում գործողություններ դեռ կատարելու նրանք հրահանգներ։ Եվ եթե մենք վերցնում ենք, ապա կտեսնենք, որ Սադամը համարյա ոչինչ չէր արել, եւ Սադամին նրանք ոչնչացրեցին։ Սադամին ոչնչացնելուց հետո նաեւ Էրդողանը հարձակվում է Սիրիայի վրա, եւ միևնույն ժամանակ Իրաքի քրդերի վրա։ Սա խոսում է այն մասին, որ այստեղ չկա ոչ մի ինչ-որ նորություն, որ անգլիացիք, ամերիկացիք, ինչպես ուզում եք վերցրեք, նրանք ոչ թե աչքերը փակում են, նրանք են նրանք տվել։ Նույնը վերցնենք Կիպրոսի հարցը, Կիպրոսում նույնպես կիսեցին երկիրը, ամբողջ աշխարհը լուրը։ Ինչի համար եմ այս ամենը ասում, քանի որ ձեր գլխի տակ դնում են փափուկ գործ, ես ինչ էսպես ասեց, հիմա էլ նշանակել են հայկական ծագումով ես ինչին պետ դեպարտամենտում, ես ինչ էմպես ասեց, մի գուցե Իրան է ես կոմից, մի գուցե են, ոչ մի գուցե չկա, դուք նստել եք ձեր թախտին ամեն օրվա, և ոչ մեկը չեք էլ աշխատել ես 33 տարվա ընթացքում, հատկապես 50-ից բարձր մարդկանց մասին է խոսքը։ Միայն նարդի խաղացել, կանաքել, կոֆի խմել, և արդյունքը սա է, որ այսօր պետք է մի աձյալի մեջ հավաքեք մի երկու կտոր շոր, վերցնեք շալակները, որպեսզի ձեզ տանեն ռեզերվատներ։ Այսօր ռեզերվատի ապրանք է ամբողջ Հայաստանը դարձել, և Նիկոլի համար դուք նշանակություն չունեք, թե դուք ով եք, թե դա ազգ է, թե ինչ է, նա աշխարհում կան ազգասեր մարդիկ և կան սրիկաներ, որոնք կատարում են աշխարհի տերերի հրահանգը, և բոլորը, ովքեր գտնվում են կառավարությունում, դրանք այդ սրիկաներն են, որոնք ազգային հատկություններ, ոչ մի հատկություն չկա նրանց մեջ, և մարդկային հատկություն, նրանց նշանակում են միայն լափելու և տերերի հրահանգները կատարելու համար։ Իսկ եթե մենք, որպեսզի դուք ավելի կարողանաք հասկանալ, մենք ավելի խորը գնանք, ապա դիտենք Բաքու Սումգայիթ 1988 թվականին, և Արցախը դիտարկենք այս օրերին, այս 4 տարվա ընթացքում։ 33 տարվա մեջ Բաքու Սումգայիթում այն ինչ կատարեցին այդ լեկտիները, այսպես թե այնպես, նույնը նաև Կիրովաբաթում և այլ վայրերում, այստեղ մի քանի տեղ, և ամբողջ աշխարհը լուր էր, ոչ ոք ոչ պատժեց Ադրբեջանին, ոչ Ադրբեջանը հատուցում տվեց, իսկ Արցախի հարցը արդեն 21-րդ դարի առաջին քառորդում, նորից ամբողջ աշխարհը լուր է, ամբողջ աշխարհը լուր է, այնքան այս
Արցախը այսպես մնալու է, մինչև դուք էլ մոռանաք, աշխարհն էլ մոռանա։ Այս մասին, իսկ եթե հիշեք, մի հատ ախուվախան են ձեզ համար, մեկը մի իր ընտրությունների ժամանակ մի կեղտոտ խոսք ասի, ու այսպեսով ավարտվի։ Դրա համար Արցախը տվեց նաև Նիկոլը սկուտերի վրա, և ամբողջ Հայաստանի հայերը սուսուփուս նստած մնացի։ Եվ ինչ եմ էստեղ ներկայացնում, այսպես Ադրբեջանը, այս հին Ադրբեջանը, այս նոր Ադրբեջանը Հայաստանին և Վրաստանին հաղթելուց հետո, սա նոր Ադրբեջանն է։ Անգլիացիք արդեն Ադրբեջանի համար գցել են նոր սահմաններ, նոր Ադրբեջան։ Եվ այստեղ ոչ թե Թուրքիան, այլ Ադրբեջանն է աճելու։ Թուրքիան նույնիսկ Բաթումը չի վերցնելու, այս ամբողջը տալու են Ադրբեջանին, միգուցե նաև Թուրքիայից կդրեն տան Ադրբեջանին, սա դառնալու է Ադրբեջանը, 100 տարեկան իրենց աճացրած այդ Ադրբեջանը, որը ոչ թե ռուսները, ոչ թե Ստալինը, այլ Ստալին, Լենին և այլն, նրանք բոլորը անգլացիների հրահանգող այդ ամենը կատարեցին, և պատահական չէ, ինչի եմ նշել, հազարամյակի ծրագիր, մի քիչ ավելի է ճիշտը, անգլացիք միշտ կառուցում են իրենց համար հազարամյակի, 500-ամյակի, 100-ամյակի, մեկ տարվա ամեն օրվա ծրագիրը դրանք ունեն, երբ ինչ են կատարելու, միայն հայերս ենք, որ ծրագիր ունենք միայն ամբողջ օրը կամ նարդի կամ շախմատ, կանայք էլ կոֆեի բաժակները ձեռքներին ֆրֆրան, այսա ուրիշ հայերի մոտ ուրիշ ոչինչ չկա։ Եվ այդ ծրագրում, այստեղ ինչ մասն է կարևոր, որը ցանկանում եմ նաև այդ մասին ձեզ ասել, այստեղ կարևորը նա է, որ անգլիացիք, երբ որ Տիգրանին իրենք բերեցին Հայաստանի թագավոր, իբր դա էլ մեծ Հայաստանն էր, մեծ հայքներ, մեծ Հայաստանն էր, Տիգրանի պատճառով ատրպատականը տրվեց պարսիկներին, որից հետո պարսիկները իբր ռուս դեսպանին սպանելուց հետո տվեցին ռուսներին, և իբր ռուսներն էլ ստեղծեցին նոր հանրապետություն էստեղ, որը կարող է ինչ ստեղծել ռուսները, եթե նայում եք ամբողջ սովետական միությունը, դա ոչ թե ներսից է կատարվել, այլ դրսից, նույնպես սա կեղտոտ խաղի արդյունք է, այս է արդյունքը, և երբ որ սովետական միությունը քանդվում էր, երբ որ Գորբաչովը արդեն Ելցինի հետ ստորագրում էին, որ տարբեր հանրապետություններ արդեն դառնում են պետություններ, այդ ժամանակ ես զգացի մեր մահը, զգացի, քանի որ ավելի վաղ հասակից ես անընդհատ ուսումնասիրել եմ անգլիացիներին, այս ամենը ես գիտեի վաղուց, ես այսօր ձեզ ներկայացնում եմ, որպեսզի իմանաք, սա հազարամյակի ծրագիր է, Տիգրանի տալու համար, մարդուն տալու համար վերցնել ամբողջ այս մասը, որը հայերինս էր, պարսիկներին, պարսիկներից հետո, և սա մեջքն էր մեր արևելքից ձեկող պաշտպանության մեր մեջքն էր, մենք մեր մեջքը կոտրեցինք դրա համար, և վերևից և ներքևից ներխուժում էին, նույնը Սև ծովը, նույնը միջերկրական ծովն էր մեր մեջքը, մենք մեր մեջքը կոտրելով ենք փախել է սարերի գլուխը, դրա համար կատարվում է սա, և կատարվեց նա, ինչը որ կատարվեց, դրա համար հիշեք այս ամենը, որ ասում եմ, նրա համար եմ ասում, որ հասկանաք, թե ինչից հետո ինչն է կատարվել, և նախորդ ֆիլմում նշեցի նաև Նախիջևանի մասին, Նախիջևանն էլ պատահական չէ, սա ամբողջ քրիստոնյա ազգի, և այստեղ արդեն Արարատ լեռը, սա ամբողջ քրիստոնյա ազգի հարցն է, սա մեր հարցը չէ, և քրիստոնյաները լուր են, որոնք աշխարհի ամենահզոր և աշխարհը կառավարողներն են, ինչ է լուր, և այստեղ նաև շեշտեմ, երբ որ Կոսովոյի հարցներ կամ Մակեդոնիայի հարցը, այստեղ անգլիացիք, ամերիկացիք որները պատրելով, սերբերին ոչնչացնելով տվեցին մուսուլման այդ
մի 50 տարի այդտեղ ապրած մուսուլմաններին պետություն ստեղծեցին, իսկ 30 տարի Արցախյան հարցը գնում էր։ Դրա համար այսօր մեկ հավատա ոչ ռուսների, ոչ ամերիկացիների, ոչ անգլիացիների, ոչ ոքի մեկ հավատա։ Բոլորն էլ խաբում են։ Հայաստանը մահանում է և նարկոզ են տալիս, որպեսզի առանց ցավի մահանա։ Ամենքն էլ ձեզ խաբելով, իսկ խաբելու միջոցը գիտեք ինչն է, պատճառը ինչն է։ Խաբում են նրա համար, գիտենալով, որ 67 միլիոն հայ կա ոչ հայի անազգանունով, և կա 18 միլիոն հայ իսկական ձեր ասած, որոնք հայ են իրենց ներկայացնում այդ հայերը աշխարհով մեկ, բացի այդ կան նաև բարձր պաշտոններ, գիտահետազոտական ինստիտուտում աշխատողներ, նաև այլ տիպի հայեր։ Նրանք դրանից են վախենում, թե չէ վաղուց արդեն տրորել անցել են, և դա կատարելու են երրորդ համաշխարհայինի ժամանակ, մոտ օրերս, մոտ ամիսներ, մոտ օրերս կատարելու են դա։ Իսկ երրորդ համաշխարհայինը ինչպես են կատարելու, վերջին լուրերը իմանալով, դրա համար այսօր ես խոսեցի և հազարամյակը նշեցի, որպեսզի հիշեք, հասկանաք, որ ինչի Տիգրանի գնելու համար պարսիկներից տվեցին սա, հետո պարսիկները ռուսներին, հետո ռուսները ստեղծեցին Ադրբեջան կոչվածը։ Էս ամենը պատահական չէ, պատահականը դուք եք, որ չեք հասկանում էս ամենը։ Եվ երրորդ համաշխարհայինը ինչպես են ցանկանում կատարել, սա արդեն կոնկրետ տվյալները և տղաներն են ուղարկել, որը Պենտագոնի տվյալներն է, նաև դեբրոյլերի տվյալները, բոլորը իրար համընկնում են, նաև Շվեդիայից Իվան Իվանովիչն է, նաև այս երկու պետությունների ղեկավարների և բարձրաստիճանների շփումներից, նաև ասել, որ ինչպես է այդ ամենը կատարվելու, երեք ճանապարհներից էլ ունեցած նաև մի քանի ոչ մեզ համար ավտարիտետ ճանապարհներից ստացած տվյալներով պարզ է, որ ինչպես նրանք պետք է կատարեն այս ամենը և ինչպես են ցանկանում դա կատարել։ Ադրբեջանը Հայաստանը վերացնելուց հետո Թուրքիան, ինչպես նշել եմ, հարձակվում է Բալկանների վրա։ Բալկանների հարցը լուծելուց հետո, դրանից հետո Ռուսաստան, Ուկրաինա հարաբերությունները իբր լավանում են, հարձակվում է արդեն այս մասի վրա, և այսպես ռուսներն ու ուկրաինացիները, այս ամեն ռուսներն ու թուրքերը այս ամենը վերցնում են, և թուլացնելով ռուսներին միևնույն ժամանակ, անգլո-թուրքերը հարձակվում են Ռուսաստանի վրա, և միևնույն ժամանակ Թուրքիան նաև այս մասերն է վերցնում։ Այսինքն ոչ թե Թուրքիան, դա ինչպես նշել եմ, դեռ Քրիստոսից առաջ և Քրիստոսից հետո մեր պատմաբաններից մի քանիսը, արաբ, պարսիկ պատմաբաններ, նրանք միշտ նշել են, հյուսիսից մետաղյա շորերով, ձերը նույնպես մետաղյա հագուստով, մարդիկ գիշերները մտնում էին, ոչնչացնում ամեն ինչ, ոչինչ չեն վերցնում, վառում, ավիրում և հեռանում։ Անգլիացի կկատարեն, անունը կլինի, որ կատարեցին թուրքերը, և այստեղ նաև Իրանի հարցը լուծելով կստեղծեն մեծ թուրանը։ Մեծ թուրանը ինչ են ցանկանում ստեղծել, այստեղ ձեզ հարց կլինի, ինչ են մեծ թուրանը ստեղծում, և սա վերցնելուց հետո այս երկրները նաև թուրքերը հարվածներ կտան Ֆրանսիային, ինչև Իսպանիայի, Իտալիա, քանի որ սրանց թուլացնեն։ Այժմ անգլիացիներին, ամերիկացիներին նաև սրանք չեն պետք, սրանց ինչ որ ժամանակ թուլացնելուց հետո կպահեն, որ իրենք ավելի թույլ կլինեն, և որից հետո այսքանին կմցնեն նույնպես այն աշխարհը, որը իրենք կառուցում են, իսկ որն է դրա նպատակը, և հետագայում թուրքերն էլ
կվերանան։ Երկու հազար 30 թվականին թուրքերի, ադրբեջանցիների այդ նաև այդ երկրների միջոցով կստեղծեն Թուրանը, նաև Ռուսաստանից ահագին մաս կկտրեն, Ռուսաստանին թուլացնելով, չմոդարցնելով, մինչև այդ Ռուսաստանը կհարձակվի, նաև թուրքերը սրանց կոչնչացվի, սրանց ձեր չի տրվի երկուսի, սրանց կոչնչացվի, որից հետո Թուրանի անունի տակ անգլիացի կոչնչացնեն Չինաստան, Հնդկաստան և մոտակա երկրները, ամբողջ աշխարհին է սա վերաբերվում։ Դրանից հետո, երբ որ Թուրքիայում նրանք տեղադրել են արդեն մեծականակ ռոբոտներ են ստեղծում, տարբեր երկրներում այդ ռոբոտները ստեղծելով, արդեն ունեն շատ փոքր, կարելի ասել, այդ մեկնիկը կոմպյուտերի, որ օգտագործում եք, դրա կեսի չափ, որը ռոբոտի մեջ տեղադրվելով արդեն ինքը դառնում է արհեստական ինտելեկտ և ինքը կարողանում է ձեզ հսկել և ամբողջ աշխարհը արդեն այդ ձևով կհսկեն, նրանց արդեն դրանց հետո թուրք, ադրբեջանցի, ֆրանսիացի և այլն պետ չեն լինի, կլինեն շոկոլատային մարդիկ և երկաթե մարդիկ ըստ իրենց և կլինեն իրենք, սա է և այս ամենի թոուբոյի մեջ մենք էստեղ դառնում ենք Ադրբեջանի մաս, վրացիները նույնպես այսպես, սա ամբողջը դառնում է Ադրբեջանի մաս, դրա համար Ալիևը սուտ չի խոսում և էստեղ Թրամփ թե ինչ-որ մեկը նշանակություն չունի, Անգլիայի թագավորությունը այս ձեռքի մեջ, ծաղ ձեռքի մեջ Թրամփին է դրել, աչին ում է դրել, որին էլ ընտրեք երկուսն էլ իրեն չներն են և երկուսն էլ կատարելու են դա, օրինակի համար Բենեդիկտ 14-րդը հասկացավ, որ սրիկա ժամանակներում է ապրում և ինքը հիվանդություն ստեղծելով իր վրա հեռացավ, դրանց հետո էս մի պորնիկն է Բրազիլիայից բերված, ֆրանկ ազգանունն էլ անունն էլ մոռացա այդ Ռոմի պապի, որը երբեք չխոսեց, որ մեր քրիստոնյա 120 000 հայերին ոչնչացրեցին, նույնն էլ ոչ հայ կաթողիկոս, աշխարհում ոչ մեկը, լուր մնաց այդ ամենը, քանի որ դա կատարել են Անգլիայի բորենիները, իսկ սրանք միասին են գործելու այս երրորդ համաշխարհայինի ժամանակ, Թրամփին կդնեն, եթե Թրամփին չդնեն, Թրամփից ավելի սարսափելին կդնեն, որը այստեղ հարցը որն է, ինչ են ցանկանում Թրամփին, Թրամփը ՆԱՏՕ-ից կհրաժարվի և այս երկրները կընկնեն ճանրակուլի մեջ, իսկ այս երկրներին այդ իրավիճակում դարձնելուց հետո ինչ է սպասում աշխարհին, դրանց հետո ինչ կլինի, դրանից հետո այս հարձակումների ժամանակ մի քիչ Ֆրանսիան պատրաստ կլինի, ոչ մի երկիր, Գերմանիան ունի մի քիչ գաղտնի զորքեր, ոչ մի երկիր չի պայքարելու ոչ Թուրքիայի, ՆԱՏՕ-ի երկրորդ ամենազորք ունեցողի, ոչ էլ Ռուսաստանի դեմ, ժողովրդներին ոչնչացնելու են, նրանց ծրագիրը դա է, մարդականակը ոչնչացնեն, դա է հիմնականը, երկիրը ավիրեն, որպեսի գործարան, ֆաբրիկա չունենան, նորից կախված լինեն Անգլիայից և այլն, սա է, այս ամբողջի նպատակը, սա է, դրա համար ինչ են ցանկանում Թրամփին, Թրամփին ցանկանում են նրա համար, որպեսի ՆԱՏՕ-ն վերանա, ՆԱՏՕ-ն վերանում է այս երկրների հարցն է լուծում։ Ինձ թվում է այս բոլոր հարցերի պատասխանը և նոր աշխարհի մասին մի քիչ ավելի երկար բարակ է պետք խոսել, կպատրաստեմ, թե նոր աշխարհը ինչ են ցանկանում անել 50-ական թվականներին, ինչ 80-ական, 2100 թվականին ինչ են ցանկանում անգլիացի կանել։ Այսօր ամենասարսափելին նա է, որ այս օհոբոհի մեջ մեզ հայերիս
Այս ճակատագիրն է հասել, որ մեզ ցանկանում են ամբողջովին վերացնել, եւ սա է մեր ճակատագրական սխալը, որ մենք ինքներս ենք վերանում ներսից։ Նաեւ այստեղ չհավատակ երբեք սրանցից ոչ մեկին։ Այստեղ ես նաեւ, տեսեք, դրել եմ նաեւ մեկ այլ սև լենտ։ Այս սև լենթը չի երևում։ Ձեզ համար չի երևում, որ այստեղ Անգլիայի թագավորն է նստած։ Եվ սրանից ներքև կան ինստիտուտներ, բազմաթիվ ինստիտուտներ, որոնք աշխատում են։ Այդ ինստիտուտները Լոնդոնում, աշխարհի տարբեր վայրերում, նույնիսկ ձեր երկրներում, որը դուք չեք էլ կասկածում ձեր ոչնչացնելու, իսկ սրանք ոչ թե հենց իրենք են նրանք տալիս, այս ինստիտուտներից որևէ մեկը սրան է նրանք տալիս, երկրորդը սրան, երրորդը սրան, և սրանք կատարում են։ Իսկ սրանցից ներքև Փաշինյանն է, Էրդողանը, Ալիևը, որոնց սրանք հրահանգներ են տալիս, և սրանք կատարում են այդ հրահանգները։ Դուք տեսնում եք այս կապերը, այս ներքևի կապերը, սրանք, որը ում ինչ հրահանգ է տալիս, ինչպես է անում։ Եվ այսօր իբր Մակրոնը Ալիևի վրա մատ թափ տվեց, ես ասեց, էն արեց, սրանք բոլորը խաղեր են ձեր գրպանը, ծակ գրպանում մեկ գրոշ գցելու համար, որպեսզի նա էլ ցած ընկնի։ Այս ամբողջը խաղեր է, իրականությունը նա է, ինչեմ ես ամենադառը իրականությունը ասում, որպեսի պատրաստվեք, պատրաստվեք, նաև հասկանաք, եթե ձեզնից կծնվի մի շատ խելացի երեխա, ինչպես մեր 111 հոգիները տեղափոխվեցին Բրազիլիա և այլ երկրներ, և ընտեղ գաղտնի զբաղվում են, դա նրա համար, որպեսի մենք էլ ստեղծենք մեզ պաշտպանող սարքը, որպեսի ձեր երեխաները, թոռները, որոնք խելք ունենան, հասկանան, որ ով է մեր իրական թշնամին և ինչ առելի զենք ստեղծել, որպեսի նրանց ոչնչացնել, որոնք ցանկանում են և մեզ միշտ ոչնչացել են, և այսօր նույնպես նվաստացնում և ոչնչացնում են։ Եվ ես ինչի չեմ սիրում դիտել այն ամենը, ինչ ցուցադրում են, քանի որ երբ որ ցուցադրում են ինչ որ բալետ կամ օպերա կամ ինչ որ թատրոն, երբ որ ես գիտեմ ով է գրել այդ ամենը և դերասանները ովքեր են, օրինակի համար ձեր մի հաղորդման ժամանակ, ինչ որ Հայաստանի մի ալիք հաղորդում է կազմակերպում, բոլորը հայամետ ոգեշնչ խոսքեր են ասում, այդտեղ էլ է հասկանալի, որ ովքեր են ասողները, ովքեր են դա կատարողները, և եթե այսօր նայում ես Հայաստանում, միայն այն ազատամարտիկներն են մնացել, որոնց աղքատեցրել են, և մի մասը նույնիսկ բարձրագույն կրթություն էլ չունի, որպեսի հասկանա և ժամանակին չի ունեցել, այդ խեղճ մարդիկն են, որոնք մի ավտոմատի հույսով փորձում են Հայաստանը պահպանել, և մնացած տականքները, և այսօր ցանկացած տականք ձեզ ինչ էլ ասի, մեկ հավատը, ինչեմ ես ձեզ ես ճշմարտությունն ասում, ճշմարտությունը մեկն է, և ճշմարտությունը ավելի հզոր է, քան կեղծ սուտերը։ Գիտեմ, դուք սիրում եք սուտ, եթե չսիրեիք, չեիք աղոթի, տղամարդիկ աղոթում են իբր Աստված կա, Աստված կգա իր ընտանիքը կփրկի, և իշնում նարդի խաղում, կնգաս ես օրել խապեցի, իրենց խոսքերով ասած, կանայք էլ երեխաներին են խապում, և այդպես ձեր խապեություններով Սերժիկ, Ռոբիկ, Կորլևոն, Նիկոլ էլ ձեզ խապելով, այդպես գնացիք դեպի անդունդը։ Այսօր հասել եք իրոք անդունդի եզրին,
Եվ միակ փրկության ձևը հակակշիռն է։ Իսկ եթե ցանկանում եք միակ փրկության ձևը, ապա պետք է նրանց հակակշիռ տալ այդ ուժերին։ Ճիշտ է, տեխնիկական տեսակետից, ինչպես նշել եմ, ունենք մի սարք, որը կարողանում է թռչել, բայց չեն կարողանում նրան կառավարել, որին չեն կարող բռնել։ Եվ ամենակարևորը, կարող ենք երկիր մոլորակը վերացնել, բայց դա մեր պատիվը մեզ չի փրկում։ Մեզ պատիվը եւ մեզ մենք կարող ենք փրկել։ Դա նաեւ որ ես տկարեմ, ես մահանում եմ, քեզ էլ հետը թոգը կսած քաշում եմ անդունդը, որպեսզի բոլորդ մահանաք։ Ճիշտ է, դա կկատարվի, բայց ավելի լավ լուծում է պետք գտնել այսօր։ Եվ կրկնություն չլինի, մեկ մոռանա, որ սրանք են կառավարում երկիրը։ Սրանք միայն դերասաններ են, կոմիկ դերասաններ, որոնց ինչ ասում են, կատարում են։ Եվ այսօր, եթե սրանցից որևէ մեկին սրանդրեցին կամ այլ մեկին Բայդենի փոխարեն, ապա ավելի սարսափելին են դնելու, եւ հարցը նա է, որպեսզի ՆԱՏՕ-ն վերանա, եթե ՆԱՏՕ-ն վերանում է, թուրքերի ու ռուսների ձեռքերը ազատ ձեռքեր են ունենում իբր, բայց իրականում անգլիացիների հրահանգն են կատարում, կհասնեն մինչև այստեղ, բայց այստեղ չեն մտնի, հասկացեք։ Եվ հենց այդ ժամանակ կհասկանաք, որ եւ ռուսները, եւ թուրքերը նրանց լամուկներն են, անգլիացիների լամուկներն են, որոնք կատարում են։ Եվ կտեսնեք մի անգամից, որ այս ամբողջ ընթացքում միայն ճիշտ խոսացողը եղել է Ալիևը, և ճիշտ խոսացողը եղել է Էրդողանը։ Տերերը նրանց ինչ հրահանգ տվել են, նրանք ասել են։ Նրանք գիտեն, որ ժամանակին իրենց էլ են որպես աշխարհի սրիկաներ կախելու հենց իրենց տերերը անգլիացիք, դրա համար նաև զգուշացրել են մեզ, որ արևմտյան Ադրբեջան, դա ոչ թե Ադրբեջանին է պետք, որ գցեք Ալիևին, պետք է միայն հանքերը, եւ հպարտ ապրում է, նրան ոչինչ պետք չէ այստեղ, բայց այդ նավթահանքերը, բայց աշխարհի տերերը ստիպում են նաև այս կատարել, նաև այն կատարել։ Մի մոմենտ ոգևորվել էր, որ դարձել է հզոր, Հայաստանը վերացնում, Արցախը վերցրեց, բայց նաև հանդիպելով Ղազախստանի հին անձնակազմի հետ և մի քանի երկրների, հասկացավ, որ ոչ ղազախներն են ցանկանում մեզ թուրանին միանալ, ոչ թուրքմեններն են ցանկանում, հատկապես թուրքմենները երբեք չեն ցանկանում, որովհետև իրենք որպես կառավարիչ այդ երկրի թագավոր վերանում են։ Ինչին է իրենց պետ, որ նա միանա Թուրքիային, երբ որ իրենք դառնում են արդեն Թուրքիայի կողմով կառավարելի, 10 օր հետո իրեն հետևին տալու են, շպրտեն են կոմ գծ։ Նաև այստեղ այս հակասությունները կա, և անգլո-ամերիկացի կես հակասություններն են վերացնում։ Եվ նաև այստեղ շտապում են Հայաստանի պոչը խուզել Զանգեզուրի հարցը, նրա համար է, որպեսի կարողանան այս ճանապարով տեղափոխել ամբողջ Թուրքիայով բերելով ամբողջ ամերիկյան զենքերը Ռուսաստանի սահմանի մոտ, որպեսի ուրանով կտրեն Ռուսաստանին, Ռուսաստանը մի քիչ այն կողմը կգցի, և Ռուսաստանը Պուտինը կկատարի այսպիսի մի սրիկա քայլ, իբր սրանք էին մեղավոր, և ատոմային զենքով և մնացածով կհարձակվի նաև Էրդողանի հետ այս ուղությունները։ Այս ամբողջը ծրագիրը կազմվել է Անգլիայում, և ամեն տարի նա նորացվում է, և սա այն ծրագիրն է, որով և մեզ են ոչնչացնելու, և աշխարհի տարբեր մասեր նաև վերափոխվելու է։ Սիրիան,
Իրաքը, Իրանը, արաբական երկրները, որը 100 տարի առաջ նաև նրանք ստեղծեցին, այս բոլորը նորից մտնելու է Թուրանի մեջ։ Այսքանը եւ մեկ հավատա եւ գոնե պաշտպանվեք, որպեսզի կարողանաք գոյատևել, իսկ փախուստը կամ Նիկոլին հավատալը իբրել էսօր ոչ Սերժն է կարողանում, ոչ Ռոբերտը, ոչ ոք չեն կարողանում Նիկոլին հանել, սպասում են ինչ որ ընտրությունների ժամանակ և կամ Տրամպը կնստի։ Նաև էստեղ զգուշացնեմ ձեզ, և կրկնում եմ հարցեր տրվել, կրկնում եմ նախորդ ֆիլմում, որ և Ռոբերտ, և Սերժ, և Լևոն, և Նիկոլ բոլորը իբր KGB-ի լրտեսներ են, բայց նրանք բոլորը անգլիական լրտեսներ են։ Ես լռում էի, որ ձեր բերանից լսեի, և ի միջալոց ասեմ, անունազգանունը չեմ հիշում ոչ մեկին, երկու տղամարդ են նորմալ խոսում այս ամենի մասին, իրարից անկախ մարդիկ են, մնացածը լրիվ ստի վրա է հիմնված, և մեկ լսի, արդեն գիտեք ամեն ինչ, ոչ մեկի էլ մեկ լսի, դուք ինքներդ եք տեսնում, որ Սումգայիթից հետո ոչինչ չտվեցին, Արցախից հետո էլ ոչինչ չեն տալու, Հայաստանն էլ վերցնելու են ձեռքներից, ոչինչ չեն տալու, մի գոցե մի մասին փարցնեն արտասահման, այնտեղ մեկը մեկին չտեսնելով, այնտեղ գնդակահարեն վերանանք և այսպիսով հայոց հարցը փակվի։ Եվ այն, որ Վիլսոնյան Հայաստան կամ ինչ որ դրել են, Ամերիկան էլ ընդունեց հայոց ցեղասպանությունը, մեկ տարի չանցած Ամերիկան ասեց, որ Թուրքիան և Ադրբեջանը մեր դաշնակիցներն են, իսկ եթե էստեղ գնում է քրիստոնյաների հարց, ապա պետք էր ասել Թուրքիա և Ադրբեջան մեր քրիստոնեական սրբավայրերը վերադարձնում ես մեզ, և Արարատ լեռը և Նախիջևանը, տեսնում եք, որ ամբողջը դա սրիկայություն է, և այս սրիկայությունը ես դիտարկում եմ 14 տարեկանից, կարդալով մի քանի գրքեր և ուսումնասիրելով միայն այդ թագավորության տականքներին։ Այսքանը։